Ի՞նչ ես անում։ Փորձում եմ պարզեմ, այս տղեն Իվանի տղեն ա, թե ոչ։ Ես Քիթ կուսակցության նախագահ Ղազար Հուշինսն եմ և պատրաստ եմ պատասխանել բոլորիդ հուզող հարցերին։ Դուք որևիցե կառավարման փորձ ունե՞ք։ Ուղիղ մեկ օր եղել եմ համատիրության նախագահի պաշտոնակատարը։ Կուզես ԴՆԹ տեստ անի, ու դու համոզվես, որ այդ երեխան իմ տղեն չի։ Վաչագան ա իրա անունը, պապայիդ պատվին եմ դրել։ Նշանս էդ կուսակցությունը թողեմ առանց գիտարը։ Չես կարծում, որ ժամանակն ա տեղափոխվեք արդեն։ Ես էս տնից ոչ մի տեղ չեմ գնալու։ Մենք դեռ էդ կտեսնենք։ Կտեսնեք։ Պապ ջան, տղուկ մատ 50 հազար կտաս։ Ընկերուհուս պետք է էդքան տենամ, ձեռս փող չկա։ Կթում ա, կթում ա։ Ինձ իմ առանց կաչի։ Այդ թափթփուկները պետք է վերանան մեր քաղաքից։ Քիթ կուսակցություն, մեզ անհրաժեշտ է պլաստիկ վիրահատություն։ Թող, ասում եմ, ձեռքես կոտրեցիք, թող։ Իվան, Իվան, հիմա ուշադիր լսի, ինչ եմ ասում։ Ասացի տիկս։ Վաղը առավոտը գնում ես ու տղուդ բերում ես տեղ։